Jest hosta celý sex skandal. Of Winhead Shinvili. Bardaka bardaki hetevits. Inchevitse aysor Hayastani Hanrapetutyan Khnchakan Komiten handes ekav pashtonakan haytararutyamb yev arzanagrets, vor fazi spanutyuna allevs batsahetvats e. Fazin spanera tvel Chakh Rustam ir tayfov. Nu yes chegitem algish kes govam te che govam, bats vonts vor te barekamanalu hetker e denem zhamanakavor. Չախ Ռուստամի այս հանցագործությանը մասնակից եւ պատվիրատու լինելու մասին առաջինը բարձրաձայնել է Վարդան Ղուկասյանը։ Բարձրաձայնել է եւ Չախ Ռուստամի անունը, եւ կիլերների ով լինելը, եւ վիդեոներն է հրապարակել, եւ ասել է, որ Չախ Ռուստամը չի գործել միայնակ։ Չախ Ռուստամի թիգունքում կանգնած են եղել շիշբռնողը, Չախ Ռուստամի թիգունքում կանգնած են եղել ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաներ, Երևան քաղաքի վարչության պետը, փոխոստիկանապետը եւ այլն։ Նո ես շատ խիստ հասկացում եմ, որ ավելի բարձր կգնա Արգիշ Քյարամյանի հիմնարկը։ Ես չգիտեմ, ինչ ապացուցողական բազա են կարողացել հավաքել, որովհետեւ կիլերը բռնված չի, բայց բռնված է պատվիրատուն, այն որ Չախ Ռուստամը կերե խմե քեֆ արե այդ օրը, որ պրծավ ֆազից, դուլես պրծավ ճամպեցեն աշխարհիա բոզերը եւ այլն, ափսոսում եմ, իրոք ֆազը նորմալ տղա էր, շատ խիստ տարբերվում է իր աղբորից։ Աղբերը ես ալևս բացական կարծիք ունեմ աղբոր վերաբերյալ, բայց ինչ վերաբերվում է ֆազին, ֆազի նկատմամբ ես ունեցել եմ եւ ունեմ դրական վերաբերմունք։ Իսկ ինչ վերաբերվում է հետագային, այսինքն սա եւս մեկ անգամ եկավ ապացուցելու, որ Վարդան Ղուկասյանը գրեթե ինչ վերաբերվում է հանցագործություններին եւ այլն չի սխալվում, եթե ասում ես մեկը սենց է, սենց ամբողջ այս ընթացքում իմերախոսը պայթում է դեսպաններով, որ Չախ Ռուստամը մեղավոր չի, Չախ Ռուստամը չի խփե, Չախ Ռուստամը ստերիլ է եւ այլն։ Ես ասել եի Չախ Ռուստամնա, վերջացավ Չախ Ռուստամնա։ Ինչևիցե հետևենք նախաքննության ընթացքին եւ տենանք բարձրաստիճան ոստիկաններ պիտի ներգրավեն այս գործի մեջ, թե ոչ, որովհետեւ նրանց թեթև ձեռքով էլ է այս ամենը տեղի ունեցել։ 45 րոպե դեպքի վայր չի եկել ոչ մի պոլիս, երբ որ քաղմասը ընդամենը մի րոպե չկա ոտով, որ հեռույա դեպքի վայրից, որովհետեւ միլպետը տեղյակա եղել կատարվող սպանության մասին։ Բանը ինչեր են, ֆազի հորքուրը հուսով եմ լսավ։ Ասենք առաջ, ես խոստացել էի սեքս սկանդալ of Winhead Shinvili։ Այս տեղեկատվությունը, որը հասել է մեզ, ես տղեն չի հասկանում, որ ես եթերեմ, այս տեղեկատվությունը, որը հասել է մեզ, հասել է մեզ Աբազի հիմնարկության գաղտի զեկույցից։ Ես ուղղակի վերախմբավորել եմ, շատ կարճացել եմ իր գլուխ։ Հիմա եւ ասեք, եւ այսպես, ուշադիր, Երևանի քաղաքապետարան։ Ահա, աշխատակազմի քարտուղար Շավարժ Գրիգորյան հենա, ով Վարդգես Պապյանին բերել է Երևան ավտոբուս պարկում պաշտոնի, Կուկուլալա Տումանբայա անում վերահսկողության վարչության պետ Աննա Գևորգյանին։ Ինչքան ծակ ունի Աննա Գևորգյանը, տրամադրել է այս բոզի տողը։ Ում հերախոսավարից նշանակեց վարչության պետ ու հրամանը տվեց Աննա Բոլենի ծննդյան օրը փետրվարի 19-ին որպես ծննդյան նվեր։ Ազնակազմի կառավարման վարչության պետ նշանակվեց Միլենա Այդինյանը, հերթական պորնիկը, ում Կուկուլալա Տումանբայանը Ավինյանի եղբայրը, նորից հետանց Բերանանց եւ այլն։ Բնապահպանության վարչության պետ Սիրարփի Հայկազյանին Կուկուլալա Տումանբայանում նախկին փոխքաղաքապետ Գևորգ Սիմոնյանը ու վրա նաև COVID-ի գործով քերական գործ կա հարուցված։ Թաղման բյուրոյի Նազարյան Հրաչը, ում ճանաչում եմ ռազմական ոստիկանությունից, Բոսյակ, Կուկուլալայա Անան Սիմոնյան Գևորգին նախկին քարտուղարուհու, հիմա Ավինյանի օգնական Լենայի, նախատենալ ինձ սեռական տրիադա։
Սրանք աղջիկ տղա հարաբերությունների մասին։ Տարբեր, այդ ադաթավոր սեքս։ Հիմա անցնենք ոչ ադաթավորի, Sexual Revolution։ Կանաչապատման Բեգոյանը ճղտելի կուկուլալատում անբանելի շների հոակի տնորեն Առաքելյան Հարութին, այն որ լրագրողա։ Պաստորեն Բեգոյան հետանց կսիրելի։ Կենտրոնից թաղապետ Պետոյանը Վարդան Թրավելի Վարդանին, անենցա Պետոյանը Վարդանին Վարդանանը, որ Վարդանը թռնում ու էլ չի իջնում։ Ես արդեն դիրքը պատկերացնում եմ, Պետոյանը մեջքի վրա պարկած, Վարդանը վրա նստած, այդ թռցնում վերևերևերևերի։ Վարդան Թրավ, իսկ Արտակին կապերի վարչության պետ Դավիթ Գևորքյանը իր կլոր որը սաղին առաջարկում է, ով կարա իրան անի կուկուլալա տումամբա։ Սա շատ կարճ քաղվածք ավազի հիմնարկ է մտած գաղտնի զեկույցից։ Դաժե տակ բնապապանության վարության պետ Հայարփին առաջ դոմփում էր փոխքաղաքապետ Սիմոնյան Գևորգը, բայց կալանավորվելուց հետո դրան սկսեց դոմփել Գասկի պետ Յակով Ասատրյանը, ով փախել է Ամերիկա կաշարքով, որ չբռնեն։ Հիմա Հայարփին իա անտե դլոին տերամանգալը, այն էլ փաստորեն չի բավարարվում։ Հայարփի վարչուն ուզում էին լուծարեին, Յակով Ասատրյանը փրկեց, որ շարունակի շահագործել դլում։ Մի հատ էլ ուրիշ բան, Նոյլենդի Փարթին մասնա ա բանում Սևանում եղելա Փարթի 2-3 օր առաջ, քեւ ուրախություն Ավինյանը յա թայֆով քտերները քաշած։ Հիմա կարդում եք այս տեղեկությունը։ Նոյլենդի Փարթին մասնակցել է Սիսի նախկին խորհրդական Վարակ Սիսերյանը, ում Սիսին բերել էր իրեն խորհրդական քաղաքապետարան, սակայն Նիկոլայը իմացել է, որ արգելել ու արգելել է դրա հետագա աշխատանքը քաղաքապետարանում, քանի որ 44 օրյա պատերազմից հետո սա հրապարակայնորեն հայոյել է Նիկոլ Փաշինյանին եւ ամբողջ ԿՊ-ին։ Իսկ հարազատ աղբերը Քյարթու Քոչարյանականն է։ Հիմա Վարազը հանդիսանում է Սիսի Սև հաշվապահը Աբաս, չնայած այս մասին դու գիտես։ Լրվում է Բրյուսովի 30 հասցեում Սիսի նախկին նախընտրական շտաբում, որը վերածվել է ճշտի օֆիսի, այդին բարելով։ Այդ օֆիսում են լուծվում քաղաքապետարանի ամենալուրջ հարցերը, կաշառքի պայմանավորվածությունները, իսկ կաշառի փոխանցումը Վարազը կազմակերպում է արտասահմանում ԱՄՆ Դուբայ կամ Կիպրոսի միջոցով, որ չբռնվեն։ Վարազը նորմալ դզվել է, հիմա էլ աշխատակազմի քարտուղա Շավոյից առավել է նրա ռուսական համաներով 2022 թվի Lexus ջիպիցա առել։ Այսինքն Սիսին ամբողջ Երևանի քաղաքապետարանը վերածել ռումինական պորնո ինդուստրիայի, ովում հասնում է, ոնց հասնում է, էկ ворց, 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 էկ, էկ, դոփը ծսցնան, տանն դերն, կոխը թաթղն, կախն բռն, հանը, դես նվասքեն անում։ Առաքես Երևանի քաղաքապետարան։ Աբաս, ես խնդրած կլնեմ քեզ, քո աշխատողները, այն աշխատողները, որոնք որ ես ամբողջ սեռական ինդուստրիան գրել դրել եք օդելը, զեկուցագրով, փաստերով, ֆոտոներով, վիդեոներով եւ այլն, ընթացք դուր։ Եթե դու չես ուզում մեր հարաբերությունները վատանալ, տար դիժ Նիկոլի դեմը, սա խնդրե։ Չնայած Նիկոլից ոչ մի բան մեկ չենք սպասում, բայց նրան պետք է ընթաց տվեսի։ Ուրիշ բան, եթե իր մենակ ուղեն ճղտեն տանեն բերել, այլ մարդ իր անձնական խա, իր անձնական որ, ում կուզեն կտան։ Բայց այս ամենը կատարվում է Երևանի քաղաքապետարանի հաշվին, Երևանի բյուջեի հաշվին։ Խնդիրը սա է, այդ որ Սևանում գնաց է ծածամթը քմենի արել էս, ում հաշվին, ում։ Ազարյան Ջուլետան էլ ավանի փող քաղաքապետնա, թաղապետնա, անդեղա ծսցնալ, այդ էլ անդեղա ծսցնալ։ Այդ Սևանում կայացած փարթի ֆոտո վիդեո դու ամեն ինչ ունես, նարկոտիկ գեվալը, սկսեք հավքել, սկսեք հավքել, մի քիչ համ բանա քաղաքական դիվիդենդ կբերի Նիկոլի 2% կոնե։ Համին գոնե Երևանի քաղաքապետանը կմաքրի, որովհետև մեր երևանցիները ցուցաբերեցին ցայրաստիճան միամտություն։ Վազգենի քուր տրասրին, Սիսի տրասրին, Կարքին Հայկո տրասին արդյունքում եղավ էս։ Գիտեք, մի հատ փորձենք կապ հաստատենք Գևոր Պետրոսյանի հետ, հայտարար իրավիճակը դատական համակարգերում, տեսնենք հարմար է մարդուն թե ոչ, ինքը թող մեկնաբանի։
քանի %-ը WhatsApp-ը։ Լավ, ջանուի մասկիչ։ Լավ։ Ալո։ Ալո, բայց ես պարոն Պետրոսյան, շատ դժվար է ձեր հետ միանալ եմ։ Ես սեհրախոս եմ։ Ինչ անեմ, ամբողջ անվտանգության համակարգը պարոն Ղուկասյան կենտրոնացած է մեր հեռախոսակապի վրա։ Գիտեմ, գիտեմ։ Իստեր իրանք ավելի կարևոր հարցեր ունեն բարձելու, քան մեր զրույցները։ Ես այսպիսի Այնուամենայնիվ։ Հա, ես այսպիսի մի հարցով եմ զանգարել ձեզ։ Մեր տեխնիկական հնարավորությունները դեռ թերի են, որովհետև ես իմ նստավայրում չեմ։ Պարոն Պետրոսյան, ուրեմն դատական համակարգում կատարյալ բարդակը, ոչ մի տեղեկատվություն հայցվորները չեն կարողանում ստանան, ոչ մի նամակի, զանգի, գրության դատական դեպարտամենտը դատարանները չեն պատասխանում։ Մարդիկ ամիսներով, տարիներով սպասում են ԵՓԱ-ից դատարանելու, ոնց ալնելու։ Ես ուզում հասկանամ, ախր ինչով է սա սենս պայմանավորված եւ ինչ ալնելու սրա վերջը։ Մարդիկ ամիսներով սպասում են աշխատանքից ազատված, որ իրանց աշխատանքային իրավունքը վերականգնեն, որ իրանց ընտանիք փող տանեն, երեխա պահեն, բայց չլինում, որովհետև ոչ մեկ չի պատասխանում, ոչ զանգերի, ոչ դատ առնում, ոչ այն առնում։ Լավ, հետո վերջը իրավաբան մարդ է ձեր բացատրությունը։ Բնականաբար է շատ կարևոր, շատ արդիական հարց բարձրացնելու համար։ Իսկապես այդ խնդիրը կա, եւ հատկապես որպես աշխատանքային իրավունքի գործերով զբաղվող մասնակից ես ավելի հաջողակ եմ առաջվում։ Տեսեք, մարդը ազատվել է աշխատանքից։ Այո։ Ինքը պետքա տուն հաց տանի, մի քիչ տնավարի ասեմ, էլի։ Տնավարի բացատրեք։ Շատ օրենքով, հայերի կասեմ օրենքով, բայց տնավարի, որ մարդը հասանելի լինի շատերին։ Մարդը աշխատանքից ազատվել է, նա պետք է ինձ տուն հաց տանի։ Գնում է դատարանա դիմում, դրա համար գումարա ծախսում, հաստաբանի վարձատրություն ա տալիս եւ ամիսներով, տարիներով ինքը սպասում է այդ դատական ակտին։ Այսինքն ինքը պետք է գնա իր տուն, իր երեխեն ասի՝ «Պապա, ինչ ես բերել, ասի ոչ մի բան, սպասի դատական ակտին»։ Սենց շատ ճիշտ ասիք, ես անարմար եմ զգում, բայց պետքա կրկնեմ ձեր ասածը, որովհետեւ դիպուկա իսկապես բարդակ վիճակա։ Ես անձամբ իմ վարած գործերից կարող եմ ասել։ Հայց եմ ներկայացրել դատարան հունիսի 26-ին այս տարվա Քաղաքացիական դատավարության օրենսգրքի 211-րդ հոդվածի համաձայն դատարանը պարտավոր է երրորդ ժամկետում հայցադիմումը ստանալուց հետո որոշում կայացնել գործը վարույթ ընդունելու, վերադարձնելու, մերժելու մասին, մինչև որ հայցվորը պատասխան չի ստացել։ Այդ մարդը իր տուն գնա, ինչ ասի։ Դա պատճառը որն է, մենք դատավոր չունենք։ Ի՞նչ է պատճառը։ Պարոն Ղուկասյան, գիտեք ինչն է խնդիրը։ Որ հենց այս մեղադրանքը ներկայացնում ես, այս ապիկար իշխանությունը ասումա, որ դատավորները քիչ են, դրա համար դատավորները քիչ են, դատավորների փոխարեն ավելացնում են սև բերետավորների եւ կարմիր գտակավորների ձյունանուշիկների բանակը։ Ինչու՞, որովհետեւ այսօր Հայաստանում ցանկացած գործընթացի իրավաչափություն արդյունավետություն ձեր չի տալիս Նիկոլ Փաշինին, նրան ձեր է տալիս միայն մի բան. Ինչ անի, որ պետական բյուջեի հաշվին ամեն գնով պահպանի իր հետույթը։ Ես նայում եի նոր ձեր հաղորդումը ու շատ ճիշտ արձանագրում արեցիք, որ այն գումարները, որ ծախսվում են նախկինում էշ քշելու երազանքից էքստազի մեջ անցնող մարդիկ, որ մտածային էշ քշեն, այսօր 100 քանի հազար դոլարանոց պատավատներով են մանգալիս, այն դեպքում, երբ որ Նիկոլ Փաշինը Հայաստանը նախկին իշխանությունների օրոք անվանում էր պատավատապետություն, այսօր քանի 100,000 դոլարանոց նորացնում են իրենց ավտոմեքենաները, միջերդ փողերը կարող են ծախսել ամենակարևոր ուղություններով։ Մի բան ասեմ ձեզ, այդ Նիկոլ Փաշինը, այդ հարբեցող ծաղրացուն, ինչպես ասել է Ալիևը, գնում է Արմավիրի մարզ եւ հարցնում է սխտորը որտեղի արտադրանքա, սոխը ինչ արժի, առանց գետինը մտնելու այդ մխտարը, ես վաղ իրան անդրադառնալու եմ ուղիղ եթերում, փոխանակ ասի ձեր մարզում քանի վիրավոր ազատամարտիկ կա,
ինչ խնդիրներ ունեն։ Գնաց են մտել է շուկա, սոխի գինը հարցնում, սխտորի ծակումն է հարցնում, ծակումն է բանություն։ Սա է մեր իրականությունը։ Եվ հաջորդ իշխանությունը պետք է զբաղվի սրանցով։ Դե շատ կարևոր հարց է դա, դուք ճիշտ եք բարձրացնում, թե պետական բյուջեի միջոցները ինչ ուղղությամբ են ծախսում։ Այսօր պետական բյուջեն ծախսվում է մի ուղղությամբ, որ Նիկոլ Փաշինը իր ընտանիք հանդերձ Հայաստանի բոլոր ներ վերականգնվեց, ասեք։ Հա, այսա մեր երկրի ողբերգությունը, որ երկրի վարչապետ Կոչեցյալը, որը ստանձնել է Գերակային հրամանատարի կարգավիճակը ինքնակամ, որը իրեն առերևույթ պատասխանատու է հրճակել բոլոր խնդիրներով, բայց բոլոր այդ խնդիրները թողած մարդը գերադասում է հեծանիվ քշել, ես իմ Բեռլիններում, Ֆրանսիաներում ֆուտբոլ նայել, թե դու ինչ ես հասկանում ֆուտբոլից։ Ասենք կամ երկրի նախագահ պարոն Ղուկասյան այսօր գնում է օլիմպիական խաղեր նայելու, նա մոռացել է հավանաբար, որ սահմանադրության 123-րդ հոդվածի համաձայն նախագահը պետք է հետևի սահմանադրության պահպանմանը։ Դուք որպես իրազեկ մարդ կարող եք հիշել մի դեպք, որ սահմանադրության համապատասխան նախագահը հետևել այդ սահմանադրության պահպանմանը։ Մի զբաղ չեմ հիշում, որ մենք նախագահ ունենք։ Այո, այո, մենք ունենք թափառաշրջիկ փողոցային դիսպետչեր, որը այդպես էժանակին PR-ը կազմակերպում, փողոցից տաքսի ականջում, ինչ որ արտասահմանցիների համար։ Սա է մեր ողբերգությունը։ Դրա համար հաջորդ իշխանությունը պետք է անպայման մտածի, ես էլ եմ ասել եւ կրկնում եմ, ես պատրաստ եմ ամեն կերպ իմ ունեցած իրավագիտակցությամբ, իմ փորձով աջակցել այն մարդուն, որը այս բոլոր ձրիակեր խուլիգաններին կկանգնացնի պետական բյուջեից իրենց մսխած գումարները վերադարձնելու պատասխանատվության առջ։ Շնորհակալություն, այդ ես եմ։ Ես պատրաստ եմ աջակցել։ Շնորհակալություն։ Լավ եղեք։ Լավ եղեք։ Դատավոր չունես, դատավոր չունես, դատավորներին քանակն ավելացրու, ոչ թե ամեն օր կամ իր բերետ, կամ իր բերետ կանաչ բերետ։